Հարգելի բարեկամներ, հունվարի 15-ին լրանում է Սայատ նոր բարախումբի 25 գամյակը։ Համերգը տեղի պիտի ունենա հունվարի 15-ին Glendale High School-ում, պիտի հրավիրենք բոլորս ներկայանանք մի համուր ձևով եւ տունենք այս երիտասարդ բարախումբի 25 գամյակը։ Սիրելի հանդիսատես, ուզում եմ սիրով հրավիրեմ հունվար 15-ին Բոստոնից ժամանած մեր Սայատ նոր խմբի համերգին, բոլորիդ ուզում եմ հրավիրեմ ներկա գտնվելու այս երիտասարդ համերգին։ Լրանում է 25 գամյակը Բոստոնի մեր պարախմբի, ուզում եմ բոլորով միասին լինենք այնտեղ և քաջալերենք մեր այս հրաշալի խմբի ելույթը։ Սիրով հրավիրում եմ։ Երի հաջողորդ ուզմեի բոլորիդ հրավերեի հունվար 15-ին Glendale High School-ում Սայատ նոր պարախմբի 25 գամյակն ենք տոնում, բոլորիդ հրավիրեմ, որ միասին լինենք, որ իրանց 25 տարվա նեղությունը քաջալերենք և իրանց նորանոր հաջողություններ մաղթենք։ Բոլորիդ նորից եմ հրավիրում, գաք եւ ոմանք չեն եղել այդ համերգին, իրանց էլ բերեք։